Արևձը սիրելի ժողովուրդ։ Այստեղ առաջի անգամ մենք հավաքվեցինք 30 տարի առաջ եւ ասացինք, որ պաշտպանելու են Ղարաբաղի անկախությունը։ Այն ժամանակ դա ֆանտաստիկ էր թվում։ Ով ապրել է խորհրդային միությունում, գիտի ինչ կան ֆանտաստիկ բաներ, խորհրդային միությունում հանրահավաքանել եւ պահանջել Ղարաբաղի միավորումը Հայաստանի հետ։ Այդ ֆանտաստիկ ծրագիրը իրականացավ խորհրդային միության բոլոր օրենքներով Ղարաբաղը, Արցախը ազատվեց։ Բայց մնաց այն վիճակում, որ վիճակում կա, եւ թելադրեց պատերազմ։ 92 թվին մենք նորից այստեղ հավաքվել էինք։ Անելան էր թվում վիճակը։ Պատերազմում պարտվում էինք։ Մի քանի անգամ մեզանից ուժեղ էր։ Մի 10 անգամ ավելի շատ զենք, զինամթեր, մարդ, ամեն ինչ ուներ։ Էլի պարտվեց, մենք հաղթեցինք։ Այժմ նորից կանգնած ենք այս խնդրի առջև։ Այս խնդիրը լուրջ է, բայց նորից լուծում ունի։ Ես ուզում եմ մի հատ թվարկեմ, բայց ի՞նչ պայմաններ կան այս խնդրում։ Ի՞նչ ծրագիր է իրականացնում Ադրբեջանը։ Արցախի հարցում ազատել Արցախը հայ բնակչությունից, ստեղծել պայմաններ, որպիսի հայերը այնտեղից գնան, ով որ կմնա նրանց տեղը հանել կամ կատարել կոտորած։ Շատ հստակ է այդ ծրագիրը։ Իսկ ի՞նչ ծրագիր ունի Հայաստանի հետ, որ ինչ դրանից հետո Հայաստանի հետ խաղաղ պիտի ապրի։ Ոչ, մինչև այժմ ասում են, որ Երևանը պատկանում է իրենց պատմական հողն է։ Այսինքն, իրենց ծրագիրն է անջատել Արցախն ու Հայաստանը, կուլ տալ Արցախը, հետո Հայաստանը, զուգահեռ այդ աշխատանքը կատարվում է։ Դա ցույց է տալիս, որ մենք առանձին մեր խնդիրները չենք կարող լուծել։ Ես դեռ մի կողմ եմ դնում ազգային բարոյական խնդիրները։ Զուտ մաթեմատիկական օրենքն այդ խնդիրը չի լուծվում, եթե առանձին Հայաստանի հարցն ենք լուծում կամ առանձին Արցախի հարցը։ Դրանք իրար հետ շահկապված են, մեկ առանց մյուսիկը մերն։ Այս վիճակում է գտնվում գործը։ Ինչ է անում Արցախի պետությունը, Արցախի ժողովուրդը։ Կանգնում է տեղում եւ հայտարարում է պայքար, ուժ է ցուցադրում։ Չի գնում գայթակցյանը, որ Ադրբեջանի ճանապարհով իրան հաց բերեն, ասում է սոված կմնամ, բայց այդ ծուղակը չեմ ընկնի։ Դուք ու այնտեղ ծծկեր երեխաներ, կանայք, տղամարդիկ, մեծահասակ մարդիկ։ Այս պատմությունը համաշխարհային պատմության ոսկի էջերում է գրվելու, որտեղ քիչ է այսպիսի բան պատահում, որ 120 000 հոգի երեխաներով, ծերերով մնան մի տեղում պաշարված եւ չուզենան հանձնվել իրանց հայրենիքը պահելու համար։ Սա ոսկի տառերով գրվելու է համաշխարհային պատմության մեջ։ Դուք ականատես եք այդ ոսկե տառերով գրված պատմության։ Ինչ է այդ ժամանակ հայտարարում Հայաստանի ղեկավարությունը։ Պարզ ասած, պարզ բան. Ղարաբաղը թողնենք, խաղաղ ապրենք։ Դա ոչ միայն բարոյական կամ քաղաքական տեսակետից, ազգային տեսակետից սխալ է, դա սխալ է ի սկզբանե, որտեղ Ադրբեջանի ծրագիրը պահանջում է երկուսի ոչնչացումը։ Ինքը ստիպում է, որ հա, չարի վերջը, հիմար կկոյի պատմություն։ Բայց հասկանալով, որ համաշխարհը, նայեք, Արցախի այս պահվածքը բերեց նրան, որ ամբողջ աշխարհը հիմա հետաքրքրվում է Արցախով։ Ֆրանսիացիներն են գալիս մեքենայով բամբացում, տարբեր խորհրդարաններում խոսում են դրանց մասին։ Արցախի մասին չեն խոսա, քո մասին խոսում են, քո հաշվի են նստում, եթե դու քեզ ամուր ես պահում, եթե համար ես պահում։ Հիմա քանի որ այդպիսի վիճակ է, հիմա նոր բան է Նիկոլը մտածել, ասում է, միչև մենք պետք է անենք միջազ համաշխարային, ինչ-որ միջազգային կառույցներ, որոնք ապահովեն Արցախի բնակչության անվտանգությունը։ Սուտ է ասում, չկա այդպիսի բան։ Ռուսական բանակը այնտեղ կանգնած է, այդ խնդիրը չի կարողանում լուծել։ Ֆրանսիացիները ուզում են մեքենայով ապրանք տանել, չեն կարողանում։ Այդ ո՞նց է այդ խնդիրը միջազգային կարգով լուծում։ Դա անլուծելի խնդիր է։ Դա անլուծելի խնդիր է։ Ես չեմ ասում, ինչ ծրագրեր ունեն մյուս պետությունները, որտեղ մեր պետության եւ մեր ազգի շահերը եւ նպատակները որոշվելու են ոչ թե Մոսկվայում, ոչ թե Բրուսելում, ոչ թե Վաշինգտոնում, ոչ թե Անկարայում, այլ Երևանում։ Այո։
Եվ այդ ազգային հարցերը մի անգամ մենք ժողովուրդով որոշել ենք։ Մենք եկել ենք համաձայնության։ Եթե համաձայնության հիմքի վրա գրել ենք հռչակագիր, որը դարել է մեր պետության հիմքը, որը դարել է մեր համանադրության հիմքը։ Եվ այս օրերին ես մի անգամ ես այդ կամ լուրջ չէի վերաբերվում հռչակագրին, ինչ կամ հիմա եմ վերաբերում, որտեվ ես տեսնում եմ, որ կյանքը ցույց որ այդ հռչակագիրը շատ կարևոր փաստաթուղթ էր, երբ որ մի փաստաթուղթի մեջ կապվեց Արցախը, Հայաստանը, Հայաստանի ներսի արդարությունը, ժողովրդավարությունը, ցեղասպանությունը, ամեն ինչ մտավ մեջը։ Եվ ասում են Նիկոլը մանդատ չունի տալու, մեղմ եք ասում, ինքը կատարում է պետական հանցագործություն, ինքը խախտում է սահմանադրությունը։ Եվ մի անգամ ասել եմ, նորից կրկնելու եմ ուժային կառույցներին և մեր բանակին և մեր ոստիկանությանը, որոնք հերոսաբար իրանց պահեցին և առաջի Ղարաբաղի պատերազմի ժամանակ ոստիկանությունները պատերազմին մասնակցում ներքին զորքերը և մեր բանակը կառուցվեց այդ ժամանակ, հիշեք, որ դուք երթվել եք սահմանադրություն պաշտպանելու և երկիրը պաշտպանելու, և ոչ թե Նիկոլին պաշտպանելու։ Հավաքվեք իրար հետ, ընտանիքներով խոսեք, ձեր առօրյա պարտականությունները շարունակեք կատարել, բայց քաղաքական այն որոշումները, որոնք հակասում են մեր սահմանադրությանը և մեր օրենքներին դուք պարտավոր չեք կատարել, ընդհակառակը դուք մեղսակից կլինեք եթե կատարեք։ Փաստորեն մի խղճուկ մարդ, մի թիմով, որը կայծակնային արագությամբ աղքատությունից այդ թիմը դարավ Հայաստանի հարուստ մարդկանց մեջ մտա, այդ թիմով ուզում այդ ճակատագիրը որոշի։ Մենք պետք է հարցը որոշենք ժողովուրդով։ Եթե մենք էլ, ոնց որ Արցախը, նույն պնդությամբ, նույն համառությամբ մեր սկզբունքների շուրջը համախմբված մնանք, աշխարհը մեր հետ հաշվի կնստի։ Մենք պետք է ձևակերպենք մեր խնդիրները, հետո նոր դաշնակից փնտրենք, թե ով մեր հետ է այդ խնդիրը լուծելու, ոչ թե դաշնակից գտնենք, հետո իրա ուզած խնդիրը սեղ լուծենք։ Բայց դրա համար ես մի անհրավակը հարկ չի լուծում, երկու հանրավակն էլ հարկ չի լուծում, պետք է լինի ազգային ժողովրդական շարժում։ Ժամանակն է արդեն նորից վերադառնալ այդ վիճակին։ Կան կարող ուժեր, կան մեծ կուսակցություններ, կարող ուժեր, ես գտնում եմ, որ նրանք պետք է համախմբվեն։ Միացությունը նենչի, որ հավաքվում են իրար շուրջը, բաժակճառ են, ասում են մենք միասին ենք, պետք է իրար հետ պայմանագիր կնքեն։ Մենք գնում ենք այս խնդիրը լուծելու, ամեն մեկս ունի այս լիազորությունը և այս պարտավորությունը։ Նրանք պետք է ստեղծեն կոմիտե, 7-ից 11 հոգանոց կոմիտե պետք է ստեղծեն, որը ղեկավարելու է շարժումը։ Եվ դրանից հետո, երբ որ այդ կոմիտեն ստեղծվեց, որ կոմիտեն պետք է որոշումներ ընդունի և մեջը մտած բոլոր կուսակցությունները պետք է ենթարկվեն կոմիտեի որոշումներին։ Այդ կոմիտեն պետք է ստեղծի համազգային շարժումը, պետք է կարողանա ցույց տալ աշխարհին Հայաստանի կամքը, և առաջի հաղթանակ այդ կոմիտեի պետք է լինի իշխանությունը փոխելու։ Դա մեծ հաղթանակ է լինելու։ Ձեր կարծիքով Բաքվում և Անկարայում ոնց կընկալեն իշխանություն հանելը։ Որպես մեծ պարտություն։ Այսինքն մենք այդ մի քայլով մեծ պարտության ենք բերում Բաքվին և Անկարային։ Եվ ամբողջ աշխարհը դա կողջունի, որպես ասեն, հայերը նորից ոտքի կանգնեցին։ Նրանք են ազգն են, որ հետ կարելի է գործ բռնել։ Իսկ այս տարածաշրջանում շատ ուժեր կան շահագրգռված։ Մենք ուժեղ լինենք, կյանք մեզ հետ կլինեն։ Այո, ես կարծում եմ, որ մինչև մյուս անգամ հավաքվելը, ես կոչ եմ անում բոլոր կող ուժերին, հավաքվեն, համախմբեն, իրար հետ պայմանագիր կնքեն, ստեղծեն այդ կոմիտեն, բայց այդ կոմիտեն պետք է այս ամբիոնից քվեարկվի։ Ժողովուրդը պետք է համաձայն լինի այդ մարդկանց։ Այդ մարդիկ պետք է լինեն կարող, բայց նաև ընդունելի ժողովրդի համար, որտև կան կարող մարդիկ, որոնք ժողովրդի համար ընդունելի չեն։ Եվ կան ժողովրդի համար ընդունելի մարդիկ, որոնք կարող չեն։ Եթե դրանից ավելի շատ կարիքն է։ Եվ այս պայմաններում ժամանակը չի սպասում, պետք է արագ այդ հարցերը լուծել։
Եվ ես նորից ողջունում եմ մեր Արցախի բարեկամներին, մեր հարազատներին, որոնց հետ միասին մենք անցել ենք երկարատև շարժում, անցել ենք պատերազմ, անցել ենք զրկանքներ։ Սիրելի ժողովուրդ, դուք հիմա նորից կրկնեմ պատմության մեջ ոսկի տառերով ձեր էջն եք գրում։ Մի հանձնվեք։ Մենք էլ այստեղ չենք հանձնվի։ Այո։ Գեծ ձեր առաջ։